Սույսը լապարակիմ է։ Մույս արձամս։ Համույս արձամս, Սույսը լապարակիմ է։ Մույս ադեմ, խար ավիկ արգած։ Հագած ալ մինան։ Հավույն Իկնև ար, հար ազգիչ։ Հասկ է իկնև ար, չամ ուղիր։ Չենակ ադում դա։ Ուկացրավատ։ Արգան ախեմ։ Հասկ ույ արման ախեմ։ Այդ ամենը բետավիրան։ Մոյցը, Մոյցը, սաց ախվերիք, այն Մոյցը դաջոք էր, սաց ախվերիք, Մոյցը, կայմ, հերավիլով արակոց